Անշուշտ չի կարելի շղթել, որ Նիկոլ Փաշինյանը ունի որոշակի ունակություններ տաղանդներում։ Ես իմ ելույթում նշեցի, որ դեմոկրատիայի պայմաններում առաջ են գալիս լավագույն դերասանները, եւ Նիկոլ Փաշինյանը այո օժտված է դերասանական տաղանդով, ռետորական առնվազն, այո օժտված է։ Եվ սա է պատճառը, որ ոչ թե Պողոսի կամ Պետրոսի հետևից են գնացել, կամ Պեր Պետրոսյանի, այլ հենց Նիկոլ Փաշինյանի հետևից, որովհետև իր դերասանական ունակությունները առավել էին, նա լավագույն դերասանն էր այդ պահին Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունը դա խավարամիտների, ստրկամիտների ապստամբություն էր, իսկ որպես երևույթ իրան հստակ գնահատական պետք է տրվի, եւ այդ գնահատականը բացասական է։ Բայց կրկնում եմ, չկա չարիք առանց բարիք։ Նիկոլ Փաշինյանը եթե չլիներ, ես չեմ կարծում, որ Հայաստանը կունենար որևէ նախադրյալ առաջնորդելու գալիք համաշխարհային հեղափոխությունը, որտեղ Նիկոլ Փաշինյանը իր մեջ կոնցենտրացված ներկայացնում է պոստմոդեռնի բոլոր բացասական երևույթը։ Այսինքն այդ անպատասխանատվությունը, այդ անբռնազբոս ելույթները, որը բխում է ազատ խոսքից կամ մարդու իրավունքներից, այդ ամեն ինչը կոնցենտրացվել է պոպուլիզմը Նիկոլ Փաշինյանի մեջ, եւ տեղի ունեցել է ինչ-որ տեղի ունեցել։ Բայց դրա արդյունքում ես վստահ եմ, որ բարեփոխումներ կգա։ Երբ դժվարանում եմ ասել, այս պահին ես վստահ եմ, որ Հայաստանին դեռ անհրաժեշտ է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, հայ ժողովուրդը դեռ դասեր ունի քաղելու։ Առաջնորդ չէ, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ հայկական պետությունները, հայ ժողովուրդը առաջնորդի այդ պրոցեսը։ Այդ պրոցեսը մի առաջնորդ չի ունենալու, որ ոնց որ գրատպությունը մի առաջնորդ ուներ, կամ բողոքականությունը, ինչքան էլ համարեն, որ Կելվինը, Լյութերը եւ այլոք առաջնորդեցին, ոչ, դա մի առաջնորդ չի ունեցել, դա պրոցես էր, որը մի առժամանակ որջ հյուսային Եվրոպայով էր տեղի ունեցել, եւ գալիք հեղափոխությունը նույնպես պրոցես է, որը իմ կարծիքով ամբողջ մայր ցամաքները գրավել։ Ով է լինելու առաջնորդը չեմ կարող ասել, չեմ կարծում, որ առաջնորդ առհասարակ լինելու է։ Մեր առաքելությունը նրանում է կայանում, որ հայկական պետությունները, հայ ժողովուրդը այդ հեղափոխության մեջ իր դերը ունենա անպայման։ Մենք մեր դիրքորոշումը արտահայտել ենք ամուսարի վերաբերյալ։ Եթե մեր դիրքորոշման կարիքը լինի, մենք արտահայտվենք։ Մեր քաղաքական պրոցեսների մեջ այս պահին խառնվելու կարիքը չեմ տեսնում, որտեղ կրկնում եմ, ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ժամանակը եկել է, այդ մարդը դեռ գործ ունի անում։ Ուրիշ հարց, որ քարոշչական աշխատանքը այո պետք է շարունակվի, եւ հնարավոր չի լինելու այն ամբողջովին զատել քաղաքական հարցերից, ներքաղաքականից մասնավորապես, հնարավոր չի լինելու։ Փաշինյանի կառավարությունը մեր համար գործիք է ցույց տալու, թե ոնց պետք չի ապրել, եւ ամեն անգամ, երբ որ մենք դա ցույց տանք, փաստացի կստացվի, որ մենք խառնվում ենք ներքաղաքական հարցերի։ Սա մարտավարական մաս է։ Ես չեմ կարծում, որ այդ 80%-ը Նիկոլ Փաշինյանի կողմնակից է, ես նշեցի, որ Հայաստանում ընտրությունների են գնում մարդիկ ոչ թե հանուն ինչ-որ բանի, այլ ընդդեմ։ Դրանք գնացել են Սերժ Սարգսյանին դեմ քվեարկելու համար։ Իսկ դուք կարծում եք, որ պետությունը Նիկոլ Փաշինյանի չունի։ Ես վստահ եմ, որ 80% վստահություն նա չուներ ընտրություններից արդեն մեկ շաբաթ անց, կտրուկ նվազել էր։ Հասկանում եք, Հայկ Մարությանին, Նիկոլ Փաշինյանին ընտրելով, մարդիկ իրանց պրոտեստն էին արտահայտում, դա բողոքի ակցիա էր, դա ընտրություն չէր, դուրում Հայաստանում բոլոր ընտրությունները բողոքի ակցիա են եղել, որոշ ընտրությունները լավ են կառավարվել, որոշ ընտրությունները ոչ այդքան լավ, բայց դրանք բողոքի ակցիաներ են եղել։